Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, երկար ժամանակ ոչ մի ուրախալի լուրով հնարավոր չէ լինում կիսվել, այսօր այդպիսին կա, Գարիկ Գալեյանը ազատության մեջ է, դուրս են գալիս պրոբացիայի ծառայությունից, որտեղ հանվեց արդեն էլեկտրոնային հսկողության սարքը և Գալեյանը այսօրվանից լիակատար ազատության մեջ է, հիշեցնեմ, որ հանրության մեջ լայն ճանաչում գտած դատավոր Մասիս Մելքոնյանի դատավճռով Գարիկ Գալեյանը դատապարտվել էր 2.5 տարի ժամկետով ազատազրկման, մեր վերաքննիչ բողոքը բավարարվել էր մասնակի և պատիժ էր նշանակվել կրկին ազատազրկման ձևով 1.5 տարի ժամկետով, մենք բողոք ենք ներկայացրել, վճռաբեկ բողոք ենք ներկայացրել, բողոքը դեռևս վճռաբեկ դատարանի տիրույթում է, պատասխան չունենք, բայց քանի որ Գարիկ Գալեյանը այս 1.5 տարվա ընթացքում գտնվում էր կալանքի տակ, սկզբում բանտային, իսկ այնուհետև տնային, իսկ լավ գիտեք, որ կալանքի, խափանամիջոց կալանքի 1 օրը հաշվարկվում է որպես ազատազրկման 1 օր, ուստի 1.5 տարին լրանալուց հետո խափանամիջոցի Գարիկ Գալեյանը այսօր ազատ արձակվեց։ Հիշեցնեմ, որ առիթ ունեցել եմ այդ մասին խոսելու, հիշեցնեմ, որ Գարիկ Գալեյանը առաջին մարդն էր, որ իր նկատմամբ ոչ մեծ և միջին ծանրության նման հանցանքների համար ազատազրկում էր նշանակվել դատարանի դատավճռով, մենք հարցում էինք արել և այդ ժամանակ այդ հոդվածներով քրեակատարողական հիմնարկներում պատիժ էր կրում ընդամենը 2 անձ, ընդ որում ինչպես հետագայում ճշտեցինք, եթե չեմ սխալվում, մեկը կրկնահանցագործության համար էր դատապարտված, մյուսը, երբ այդ հանցանքը կատարել էր, այլ հանցանքների հետ, այլ առավել ծանր հանցանքների հետ համակցությամբ։ Հետևաբար Գարիկ Գալեյանը միակ մարդն էր, երբ առաջին անգամ այդ հանցանքը կատարելու պարագայում դատապարտվեց ազատազրկման։ Սա չլսված երևույթ էր։ Այնուամենայնիվ, ինչի հասավ պետությունը Գարիկ Գալեյանին 1.5 տարի ժամկետով ազատությունից զրկելով։ Փոխվեց արդյոք Գարիկ Գալեյանի նպատակը կամ Գարիկ Գալեյանի բաղթակից ծնողների նպատակները փոխվեցին արդյոք։ Երերաց արդյոք Գարիկ Գալեյանի կամքը կամ վճռականությունը, ամենևին։ Ինչպես Գարիկ Գալեյանը և նրա բաղթակից ծնողները շարունակել էին պայքարը, նույն ուժգնությամբ, նույն հաստատակամությամբ շարունակելու են և ես հանդիսանալով նրանցից շատերի պաշտպանը կարող եմ ասել, որ նրանց հաստատակամությունը, նրանց կամքը էլ ավելի ամրացել է, նրանք էլ ավելի կուռ են դարձել, էլ ավելի ամուր են դարձել և շարունակելու են իրենց նպատակները, իսկ հիշեցնեմ նրանց նպատակը այն է, որ իրենց որդիների մահվան մեջ մեղավոր անձը, սպանության մեջ մեղավոր անձը ենթարկվի քրեական պատասխանատվության։ Ուրախ եմ և իմ այս ուրախությունը կիսում եմ բոլորիդ հետ, որ Գարիկ Գալեյանը ազատության մեջ կտոնի այս նոր տարին իր ընտանիքի հետ։ Գարիկ Գալեյանի կողմից բոլորիդ բարևներ։ Լավ եղեք։ Եռաբլուրում եմ լինելու նոր տարում։ Գարիկ Գալեյանը հայտնեց նաև, որ եռաբլուրում է լինելու նոր տարում։ Լավ եղեք։